Իհարկե դա շատ կարևոր է ինչա տեղ ունեցել, ոնց է դա ազդել մեր ազգային ինքնության ձևավորման վրա, նմանավանդ մեր անցած ճանապարհի վրա եւ ինչպես է ձևավորվել մեր արժե համակարգը տարբեր երկրներում, տարբեր ճնշումների տակ եւ այսօր եթե մենք հարցնենք ազգագետներին ով է հայը, ինձ թվում է որ կդժվարանան պատասխանել այդ հարցին։ Հանրության մոտ շատերի մոտ ես երբ որ շփվում եմ զգում եմ որ իրանք կաղնած են որը կոչվում է ավելի պրիմորդիալիստ մոտեցման վրա, որը ասում է դու ծնվել ես հայ, քո ծնողներն են հայ, այսինքն գենետիկորեն դու հայ ես եւ ուրեմն հայ ես։ Բայց այդ պատասխանը իհարկե առնչվում է այլ դպրոցների ներկայացուցիչները էթնոլոգիայի կամ ազգագիտության կարող են հակադրվեն եւ կարող են ասել դե եթե այդպես է այսօր տեսեք քանի հայ կա կոչվում են նաեւ երևի կրիպտոհայեր ինչքան կրիպտոհայ կա Թուրքիայում կամ այլ երկրներում կամ Վրաստանում նույնիսկ մեր հարևան Վրաստանում այսինքն որոնք գենետիկորեն եղել են նույն փուլից բայց հետո փոխել են իրենց ազգությունը դարել են ավելի թուրք կամ թուրքերը